Պատմաբանի համար շատ կարևոր է հասկանալ, թե արխիվը ինչ տրամաբանությամբ է կազմվել և ինչ ուժի կողմից է կազմվել, այսինքն որ իշխանության կողմից է կազմվել և այդ իշխանության նպատակն ինչ է եղել, որովհետև շատ անգամ արխիվի կազմն է թելադրում, թե ինչ թեզ ենք առաջ տանելու և այդ կազմը հարցականի տակ դնել և կազմը փորձել վերակազմավորել, ապա կառուցել, եթե Ժակ Դերիդայի բառից օգտվենք, կարևոր է, որ շրջենք այն թեզը, որ արխիվն ինքը ուզում է առաջ քաշել։ Փորձել եմ այստեղ նորից Օսմանյան Կայսրության արխիվի հիման վրա մի օրինակ բերել և Օսմանյան Կայսրության արխիվ, որ ասում եմ, ի նկատի ունեմ Օսմանյան վարչապետական արխիվի մասին, այդպես է հիմա կոչվում այն, կոնկրետ հոդվացի հիման վրա եմ խոսելու, որը տպվել էր Ամերիկայի International Journal of Middle Eastern Studies, որը արևելե գիտության մեջ ամենահարգված ժուրնալներից մեկն է, և ճապոնացի մի գիտնական ուզեցել էր ուսումնասիրել ընդհանուր Օսմանյան կայսրության հայերի մոտեցումը 19-րդ դարի Օսմանյան բարեփոխումների նկատմամբ։ Եվ այդ թեման ուսումնասիրելու համար նա հետազոտել էր Օսմանյան արխիվում գտնվող թաքրիրները, և թաքրիրները փաստաթղթեր են, որոնք Պոստո Հայոց Պատրիարքարանը ուղարկում էր Օսմանյան կառավարություն, և այդ թաքրիրները գրված էին ըստ աղերսագրերի, խնդրագրերի, որոնք գավառներից հայերը ուղարկում էին Պատրիարքարանին, բայց թաքրիրները համենայն դեպս Պատրիարքարանների վերջո կազմում, այսինքն այն լեզուն, որ օգտագործում էր, համընկնում էր Օսմանյան բյուրոկրատիայի և բառապաշարին, պրոտոկոլին, կարելի ասել, բայց այս տվյալ գրողը փորձել էր այդ փաստաթղթերի հիման վրա հասկանալ, թե ամբողջ Օսմանյան կայսրության հայությունը ինչ էր մտածում բարեփոխումների թանզիմաթի մասին, և իր վերջնական եզրակացությունն այն էր, որ հայերը ընդհանուր առմամբ դրական մոտեցում ունեին թանզիմաթին վերաբերյալ։ Դա մոտավորապես նույնն է, եթե հիմա ասենք, որ այն ինչ որ հայ հեղափոխական դաշնակցությունն է մտածում, արտացոլում է Սփյուռքի ամբողջ հայ Սփյուռքի մտածելակերպը, որը իհարկե ճիշտ չի լինի, եթե այդպես ներկայացնենք։ Ինչու այս գիտնական այս եզրակացության է կա, որը պետք է ասել, որ այս եզրակացությունը բավականին իշխանամետ եզրակացություն է, որովհետև Օսմանյան կայսրությունը ուզում էր, որ ամբողջ հայության ձայնը լսելի լինի Պատրիարքարանի միջոցով և Պատրիարքարանը ղեկավարի ամբողջ Օսմանյան կայսրության հայությունը, այդպես ավելի հեշտ է ղեկավարել ժողովրդին, բայց Օսմանյան կայսրության արխիվում նաև հնարավոր է գտնել աղերսագրեր, որոնք տարբեր հայերի կողմից ուղարկված էին ուղակի Օսմանյան կառավարություն, և այդտեղ միգուցե ավելի լավ կարողանայինք հասկանալ, թե ինչ տարբեր մոտեցումներ կային հայերի մեջ թանզիմաթի նկատմամբ, բայց ինչու այս ենթադրում եմ, որ այս գիտնականը չի ուսումնասիրել այդ նյութերը, որովհետև արխիվի կատալոգի նկարագրությունը չի նշում, որ այս աղերսագրերը ուղարկվել են հայերի կողմից։ Միայն մենք աղերսագիրը կարդալուց կարող ենք անուններով հասկանալ, որ դրանք հայեր են, որ ուղարկել են։ Այսինքն արխիվի կատալոգում, եթե հայը, մանավանդ թանզիմաթի շրջանում, եթե հայ բառն ենք կամ հայերի մասին նյութ ենք փորձում գտնել, միանգամից Պատրիարքարանի կողմից կամ Պատրիարքի կողմից ուղարկված վավերագրերի հետ ենք առնչվում։ Այն փաստը, որ կատալոգի մեջ աղերսագրերը
նշված չեմ, որ այդ աղերսագրերը հայերի կողմից են ուղարկված, բացարձակապես չեմ կարծում, որ թաքցնելու նպատակով է եղել, պարզապես այդ աղերսագրերում ոչ մի տեղ հայ բառը չի նշվում։ Միայն ստորագրության մեջ երբեմն դին մի բառն են նշում, որը նշանակում է, որ ոչ մուսուլման մի անձ է դիմում, եւ դա ընդունված ձևեր նկարագրելու անձին, ոչ մուսուլման անձին, կարող է լինել քրիստոնյա կամ հրեա։ Այդ ձևով, բայց արխիվը ի հայտ չի բերում անձի ձայնը, եւ հայությունը արտահայտվում է ոչ թե տարբեր անձերի ամբողջականությամբ, այլ պատրիարքարանի ձայնով, շատ ավելի լսելի է դառնում հայությունը, քան անձերի միջոցով։ Դրա համար կարևոր է, որ կատալոգի դրամաբանությունը հասկանալ, հետազոտությունը կատարելուց առաջ, թե ինչ բարեր են մտել կատալոգ եւ ինչ չի մտել։ Իսկ այդ մյուս նշած աղերսագրերը գտնելու համար պետք է հավանաբար ըստ վայրի փորձեր աղերսագրել, աղերսագրեր գտնել, որոնց մեջ կլինեն եւ մուսուլմանների կողմից ուղարկված աղերսագրեր եւ հայերի, եւ իհարկե շատ ավելի ժամանակ կպահանջի հետազոտողից այդ վավերագրերը ձեռք բերել։ Ուրիշ հետազոտություններ ցույց են տվել, որ իրականում մեծ կոնֆլիկտներ կային Թանզիմաթի նկատմամբ, եւ հայերը իրենք իրենց մեջ էին կոնֆլիկտների մեջ, հենց Թանզիմաթի բարեփոխումների առընչությամբ։ Պատրիարքարանը իհարկե բավականին բաց ձեռքերով էր ընդունում բարեփոխումները, որտեղ դա նաև ուժեղացնում էր իր դիրքերը Օսմանյան հայության նկատմամբ։ Արդյունքում այստեղ եւ Օսմանյան կայսրության եւ պատրիարքարանի իշխանության կարևորությունն է նորից արտացոլվում, եւ դա պարտադրված է արխիվի կողմից, եւ չի կարելի ասել, որ այս գիտնականը, որ առաջ է քաշել այս թեզը, պարզապես կողմնակալ է եւ այդ պատճառով է նման թեզ առաջ քաշել, այլ արխիվը ավելի լավ հարցականի տակ չի դրել, եւ նման խնդիրներ շատ տարբեր նյութերում են առանց գալիս, եւ հեշտ չի արխիվը ապակառուցել, բավականին ժամանակ է պահանջում արխիվը ապակառուցելը, եւ այստեղ կարևորում եմ հնարավորությունը արխիվների լուսանկարումը, եւ երբ որ ուսումնասիրողը կարողանում է լուսանկար ձեռք բերել եւ արխիվ, ոչ միայն արխիվի տարածքում, այլ նաեւ տնից, գրադարանից, այսինքն տարբեր վայրերից ուսումնասիրել նյութը եւ տարբեր հերթականությամբ կարդալ նյութը, վավերագրերը, այսինքն կարդալով վավերագիրները տարբեր հետևողականությամբ կարող են տարբեր եզրակացությունների հանգեցնել։ Բայց նաև, ինչպես նշեցի, տարբեր դրամատուրգություններն էլ կարող են մեզ հանգեցնել նրան, որ նյութի մեջ տարբեր տեղեկությունների ուշադրություն դարձնենք։ Եվ մի քանի օրինակ էլ ավելի լայն բերեմ Մատենադարանի կաթողիկոսական դիվանի արխիվներից, այնտեղ նյութերը հիմնականում կազմակերպված են, ինչպես նաև Օսմանյան արխիվներում, բայց նյութերը կազմակերպված են ըստ ժամանակի, եւ սա թույլ է տալիս նորից կաթողիկոսի եւ կաթողիկոսարանի ուժը մեծացնել, կարեւորությունը ավելի հայտնի դարձնել, եւ ասենք, եթե Վանից են նամակներ ուղարկվել, մենք չենք կարող Վանի իրականությունը եւ Վանի կարեւորությունը նույնքան հասկանալ, պարզապես նայելով կաթողիկոսարանի
արխիվի կատալոգի կազմավորման ձևին։ Եվ այստեղ կարևոր է, որ գիտնականը ստեղծի ինքն իր արխիվը, ինքն իր արխիվի կազմակերպման ձևը ստեղծի, որպեսզի կարողանա նյութին մոտենալ նախնական արխիվից տարբեր տրամաբանությամբ։